Ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանի հերթական հանդիպումը կայացավ թիվ 30 ընտրատարածքում ընդգրկված Գուգար համայնքի բազմաբնակարան շենքերի բնակիչների հետ։ Այստեղ ևս խնդիրները տարաբնույթ են ու շատ, հիմնականում համայնքային մտահոգություններ, որոնց Էդմոն Մարուկյանը քաջածանոթ է։ Բնակիչների շուրջ 90% ցանկություն ունի ընդգրկվելու Վանաձորի վարչական տարածքի կազմում, քանի որ հիմնականում ֆինանսական միջոցների բացակայությամբ պայմանավորված, այդպես էլ անլուծելի են մնում նրանց փոխօգներն ու առաջարկությունները։ Պատգամավորը նշեց, որ հարցը ուղիղ իմաստով իր լիազոր ությունների մեջ է, եթե իրենք համաձայն են կառավարության նողված առաջարկությունը չի ուշանա։ Ձեր տարածքային բաժանումը շատ սխալ է, այսինքն հիմա ես նայում եմ Սավանազորի մի հատ հատված, հա, չէ՞, այստեղ ինձ խնդիրներ ունեք, որ ձեր գյուղի մի 5-6 տարվա բյուջեով դուք չեք կարող լուծել, բայց դուք գյուղի տարածքի վարչական տարածքի մեջ եք, հետեւաբար գյուղի բյուջեի շրջանակներում լուծվող հարցն է։ Երբ որ տեղական խնդիր է Երևանում բարձրացվում, խորհրդարանում, կառավարության առջև, մեզ ասում են, որ տեղական բյուջեից գնացեք, փոխուզեք այդ հարցը լուծեք, մեզ այնպես չեք ուզում։ Կա տեղական իշտակարարման մարմին, տեղական բյուջե, տեղական փողեր, գնացեք, ձեր հարցերը կարգավորեք։ Հիմա դրա հետ կապված ուզում եմ ասեմ, որ այս խոշորացման ծրագիրը թեպետ շատ են քննադատը, հիմնականում գյուղերը դեմ են, բա, բայց կարծում եմ, որ ձեր մոտ ինքը դրական ազդեցություն կարող է ունենալ, որ դուք վերջապես միացվեք Վանաձորին ու ձեր խնդիրները դառնա Վանաձորի քաղաքային բյուջեի խնդիր։ Համայնքների խոշորացման գործընթացի հիմքում ընկած է մի քանի համայնքների ընդհանուր բյուջեի արդյունավետ օգտագործումը եւ ոչ նպատակահարմար մի շարք գործընթացների կրճատումը։ Բայց որ մի քանի համայնք միանում իրար, ռեսուրսները միանում են իրար, ամեն տարի մի բնակավայրի խնդիր կարա լուծվի։ Այդտեղ մարդիկ երկրորդ հարցն են բարձրացնում, ասում են, բա մի տեղեկանք հիմա գնանք հասնենք ես իմ ու բան, այդ խնդիրն էլ է մտածված, այդ մի տեղեկանքի համար ամեն գյուղը, ամեն բնակավայրը մտնելու է մի հատ դիազոր ներկա, ի՞նչ կնիքով, որը որ այդ հարցը լուծի, ոչ թե մենք այդ մի հատ կնիքով թուղթ տվողի խաթեր, հա, բան անենք, ընտրություններ անենք 4 տարի մեկ, ավականի ընտրենք, ուղապետ ընտրենք, բան, դա մեզ ծախսաբերության համար ու անիմաստ։ Ինչպես ցանկացած թղամասում, այստեղ եւս փոքրիկ բնակիչները շատ են, որոնց ժամանցն ու հանգիստն ապահովող պայմաններն իրենց խոսքով մեղմ ասած վտանգավոր են կյանքի համար։ Մեր բաթի երեխաները խաղում են ֆուտբոլի մեքենաների անվադողի հետ, առաջ չափազանցելու բոլորի ստանը երեխա, բոլորը կարող են հաստա ապացուցել, որովհետեւ այստեղ պաղպաղակի պահեսներ են, կողքը գազի գրասենյակն է, հետևը 04 ծառայությունն է, կողքը խանքա, ուզեն չուզեն մեծ մեքենաները պետք է դրան գումարած բնակիչները բոլորը մեքենաներ, այնպես չէ, որ ընդ թողնեն գա իմ երկու թողնիկների համար, ես իմ գործը թողած ամբողջ օրը պատուհան չտարված եմ, քիլնի փակտ թողնենք ամառը, բայց թողնում ենք։ Պարզվեց, կա համապատասխան տարածք, որը հնարավոր կլինի կահավորել եւ հարմարեցնել խաղահրապարակի համար։ Էդմոն Մարուկյանը բնակիչներին առաջարկեց ինչ որ կերպ մասնակցել աշխատանքներին, այն առավել պատասխանատվության պահպանելու համար։ Հավաքված ընդհանուր գումարը նա խոստացավ կրկնապատկել, աջակցել նաեւ մյուս հարցերում։ Թաղամասը կա, որ գնացել ենք մենք 0-ից ինչ որ բան ենք արել։ Այդ թաղամասի վնասությունը շատ վատ ավերանդել։ Այսինքն, երբ որ ինքը որևէ ներդրում չունի, չի գնահատվում։ Թող արվի կաչուկիները ինչ որ բանա, ինչ որ մեկը ներդնի անի, մենք է ցանկապատի փողը հավաքի։ Թվում է ոչ մի տուն չի զլանա 1000 դրամ, այդ ով ինչ բանի վիճակ է, ցանկապատենք այդ տարած կլնի երեքինը։ Բողոքներ հնչեցին նաև տանիքների վերանորոգման, բակերի եւ շքամուտքերի լուսավորության վերաբերյալ, ինչին եւս պատգամավորը աջակցելու պատրաստակամություն հայտնեց։ Բնակիչները խոսեցին նաև էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման մասին, սահմանում տիրող իրավիճակից, Լեռնային Ղարաբաղի խնդրի խաղաղ կարգավորման հեռանկարից, տնտեսական ճգնաժամից ու արտագաղթից։ Էդմոն Մարուկյանը կրկին խորհուրդ է տալիս պարզապես տեր լինել սեփական հայրենիքին, միասնաբար պայքարել արհավիրքների դեմ եւ չհուսալքվել։ Եթե միասնական պայքար եղավ, կհասնենք։ Եթե քո տան մեջ քեզ անհանգստացնում են, դու դի պայքարես, թե չէ։ Դու տանդ բանալները տաս, գնաս տան որ։ Որ երկիրը հիվանդան։ Որ հայ մարդը իր ծնողին հիվանդ կթողակ դնի։ Ոչ մեկ չէ, բայց երկիրն է մեր ծնողը հիվանդ դա։ Դու բուժ ես, քենի մեջ։ Թողնենք նոմա։ Հայր Հակոբյան, Կամոցատուրյան, Լոռլի հեռուստաընկերություն։